ժողովուրդ, առաջին միտքը, որ ուզում եմ ձեզ ասել, ինձ մեծ ցավ է պատճառում, բայց պետք է ասեմ, որտեվ հավատացած եմ, որ այն ինչ որ ինձ է ցավ պատճառում, նույնը այդ ցավը դուք եք զգում. Ես ուզում եմ ասել, որ ժողովուրդ, հայոց ժողովուրդ, ուշքի արիր, մեր Հայաստանը արյունակամ է լինում, ինչքան կարելի այդ մասին ասել. Որովհետև այս հրեշը, այս մահաբեր, այս չարի իշխանությունը հրեշի նման փաթաթվել է մեր ժողովրդի կոկորդին և մինչև վերջ ուզում է խեղդի։ Ուզում է Հայաստանը թողնի առանց հայերի, որպեսզի շատ հեշտությամբ հայկական հողը, մեր հնագույն հողը հանձնի թուրքերին, իրեն տերերին, այս վասալը, որ մի քանի օր առաջ ընդամենք մենք տեսանք, թե ինչպիսի քծնանքով էր նայում ինքը իր թուրք տիրոջը, իսկ թուրքը ինչպիսի արհամարանքով էր նայում իրեն։ 5 տարի շարունակ ժողովուրդ, դուք միայն ողբերգություն տեսակ։ Տեսակ պայմանավորված պատերազմ, որ այս վասալը, այս թուրքը պայմանավորվել է իր տիրոջ, իր թուրք տիրոջ հետ։ Դուք տեսակ կազմակերպված սպանդ մեր երեխաների, դուք տեսակ գերի ընկած մեր զավակների, և այդ մասին ոչ ոք չի խոսում այլևս, բայց սարսափելի նաև, որ մենք ազգովի այս ամբողջ ողբերգությունը, ավերածությունը, որ կատարեց մեր երկրում, մենք հանդուրժում ենք, և դրա համար արդեն մտածում է, դե ոչինչ, ամեն ինչ կարող եմ անել, որտեղ որևէ դիմադրություն չի տեսնում։ Այս բոլոր ամբողջ ողբերգությունը զուգորդվում է նաև շոուներով, ինքը շոուների մեծ վարպետ է, մեծ դերասան է և համաշխարհային ստախոս է։ Ինչքան կարելի է ամեն ինչը հանդուրժել, 15 երեխա մոխիր դարձրեցին մի վայրկյանում, պատասխան տվեցին, իհարկե ոչ։ Աշխարհում երբևէ որևէ տեղ տեսնված չէր, որ մեր ժողովուրդը տեսնի իր զավակներին կարտոֆիլի տոպրակներում լցված ինչ-որ նկուղներում պահված։ Ինչպես ենք այս ամեն ինչը հանդուրժում։ Հիմա էլ արդեն 5 տարի է, ինչքան մեր լավագույն զավակներին, հերոսներին, լավագույն զավակներին հանիրավի ձևով բռնում են և պատժի են ենթարկվում։ Սա ինչ է 37 թիվն է դարել, որտև դարձյալ մենք ձայն չենք անում, դարձյալ հանդուրժում ենք, դարձյալ կուլ ենք տալիս ես ամեն ինչը։ Ինչքան ես ուզում եմ իմ սիրելի ժողովրդին այդ հարցը տալ։ Եվ ոչ մի կերպ պատասխանը չեմ գտնում։ Վերջերս հայտարարեց, որ պետք է հնագույն հայ ժողովրդին, որ իր բնորանում է ապրում, պարզում է դեռ պետք է կադաստրի վկայական տամես։ Այդ կադաստրի վկայականը, ժողովուրդ, ես հույսով եմ, որ դուք կտաք իրեն համապատասխան վայրում, համապատասխան բանտում կտաք իրեն կադաստրի վկայական։ Դե ասեք լսենք, ասեք, որ լսենք բոլորս, և իրենք էլ լսենք։ Սիրելի ժողովուրդ, ես նախ ուզում եմ կոչ անել մեր ողջ հայությանը, մեր ժողովրդին, ես համոզված եմ, որ յուրաքանչյուրս ունի իր արժանապատվությունը ազգային, և նաև հիմա օգտվում եմ առիթից, ուզում եմ մեր ողջ հզոր Սփյուռքին կոչ անել, որտեղ ես գիտեմ, որ Սփյուռքը հայերի համար շատ թանկ է հայրենիքը, որտեղ նրանք օտարի հողի վրա են ապրում և հասկանում են հայրենիքի արժեքը, ուզում եմ կոչ անել, որ գան հասնեն մեզ օգնության, որպեսզի կարողանանք այս հրեշավոր իշխանությունից ազատվել։ Ես ուզում եմ իմ խոսքը ավարտել Խաչատուր Աբովյանի, Հայաստանի վեպի հերոս աղասու խոսքերով, ուզեմ բոլորը լսեն և աշխարում լսեն, և բոլոր թուրքերը ներսի և դրսի, էդում վրա եք սուր համել, հայոց մեծ ազգին չեք ճանաչում, ես հույս ունեմ հայոց ժողովուրդ, որ դու պետք է շատ շուտով ոտքի կանգնես և որոշես քո ճակատագիրը, քո ապրելու իրավունքը, քո պատմական հայկական հողի վրա։ Շնորհակալություն։